Ողջույն սիրելիներս, մաղթում եմ ձեզ տիրոջ քաղցությունը, բարությունը, հեսությունը, ապրենք հավատքով այս կյանքում։ Այսօր ուզում եմ խոսալ Մարկոս 11:22-ից, հավատքը լեռները տեղափոխում։ Թող իրականում սա գործի մեր կյանքում, այս խոսքերը հոգի և մարմին դառնա, բնակվի մեր մեջ։ Եվ Հիսուսը պատասխանեց և ասեց նրանց. Աստծո հավատք ունեցեք, որտեղ ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ով որ այս սարին ասե, վեր կաց և ծովն ընկիր, և իր սրտումը չերկմտի, բայց հավատա, թե ինչ որ ասում է, կլինի նրան, կլինի ինչ որ ասես։ Սրա համար ասում եմ ձեզ, թե ամեն ինչ որ աղոտ կանելով խնդրեք, հավատացեք, թե կառնեք և կլինի ձեզ։ Եվ որ ժամանակ որ կանգնեք, աղոտ կանեք, ներեցեք, եթե մեկի դեմ բան ունենաք, որպեսզի ձեր հայրն էլ որ երկնքում է ձեր հանցանքը թողե ձեզ, բայց եթե դուք չներեք ձեր հայրն էլ որ երկնքում է ձեր հանցանքը չի ների ձեզ։ Մի քանի դրվագների մասին է խոսում այստեղ։ Գիտեք, մինչև սա Տեր անցնում էր մի թզենու մոտով, թզենից ուզում էր պտուղ քաղել, պտուղ չկար, և ասեց, խոսք խոսեց, անիծեց այդ ծառին, անպտղաբերության, ասեց, հավիտյան էլ պտուղ չտաս։ Հետո եկան մյուս օրը, տեսան, որ չորացած է, երբ որ տեսան չորացած է, հարցրեցին, դու անիծեցիր և չորացավ, ո՞նց եղավ, նա ասեց, Հիսուսը պատասխանեց, Աստծո հավատքն ունեցեք, և հետո շարունակում է, ասում է, նույնիսկ եթե հավատաք, այս սարին ասեք ընկնի լեռին, ծովը կընկնի։ Մի խոսքով, հավատքը, սիրելիներս, ոչ մի արգելք չունի, եթե դու հավատում ես, միայն հավատում ես ծովն էլ, մեր կյանքի լեռները։ Իհարկե սա գիտեք ֆիզիկական ես չեմ կարծում, լեռի մասին է խոսքը, մեր կյանքի լեռների մասին է խոսքը։ Նախ մի լեռ տվեց Տերը, չներելու լեռը, եթե հավատով, հավատքով միայն կարող ենք մենք ներել սիրելիներս, հավատանք տիրոջ ասացին։ Սիրելիներս, եթե ուզում ենք մեր կյանքում լեռներ տեղափոխենք, միայն պիտի հավատանք, եկեք երեխայի նման հավատանք սիրելիներս, և ինչ ասենք, ինչ խնդրենք, կլինի մեզ, Աստծո վրա հավատք ունեցեք։ Այսինքն, մենք պիտի հավատանք, պիտի վստահենք, որ Աստված կարող է անել մեր կյանքում։ Եկեք այսպիսի հավատք ունենանք, լեռներ տեղափոխով հավատք ունենանք, հալելույա, Հիսուս Քրիստոսի անունով, ինչ որ հավատանք, չերկմտենք, կլինի մեզ։ Աստծո խոսն է ասում, ես ինձանից չեմ հանում, երկինքն ու երկիր կանցնեն, Տերը Մատթեոս 24:25-րդ գլխում ասեց, իմ խոսքերը չի անցնի, հալելույա, ամեն։